Օգոստոսի 18-ն է։ Գտնվում ենք Կոտայքի մարզի Նոր Հաճըն քաղաքի նախկին պոլիկլինիկայի, հիմա արդեն կառավարության ֆինանսավորմամբ հիմնանորոգվող, կարելի ասել նոր կառուցվող Նոր Հաճնի հիվանդանոցի շինհրապարակում, որտեղ ցավոք մոտ 40 րոպե առաջ ողբերգական դեպք է տեղի ունեցել։ Վերամբարձ կռունկի վրայից բետոնե խառնիչն է, հա, կարծես թե հա, բետոնե խառնիչը ընկել է, ինչի հետևանքով մեկ հոգի տեղում մահացել է, երկու հոգի ծայրահեղ ծանր տեղափոխվել են հիվանդանոց, ճանապարհին ցավոք վիրավորներից մեկը մահացել է, իսկ մյուս վիրավորի կյանքի համար բժիշկները պայքարում են։ Այս պահին դեպքի վայր են ժամանել ներքին գործերի նախարարության ոստիկանության, համայնքային ոստիկանության գլխավոր վարչության Նաիրի բաժնի օպերատիվ խումբը, բաժնի պետ Սուրիկ Ջանիկյանի գլխավորությամբ։ Իմ տեղեկություններով երկու տեղակալներն էլ արդեն մեկնել են հիվանդանոց, ժամանել են նաև պարեկային ծառայության Կոտայքի մարզի գումարտակի երկրորդ վաշտի պարեկները, գումարտակի հրամանատար Ալբերտ Մարտիրոսյանի, գումարտակի ծառայության ավագ տեսուչ օրվա պատասխանատու Արտակ Ասատրյանի, գումարտակի ծառայության տեսուչ Կարլեն Բաղյանի գլխավորությամբ։ Օպերատիվորեն, ահա, հեսա տեսեք, մահացածն է մարդը, առավոտ շենք կառուցող շինարար տղա, այդպես էին ասում դեպքի վայրում հավաքվածները, ովքեր հրաժարվեցին տեսախցիկի առաջ խոսել։ Ոխ, մամա, մամա ջան։ Ժամ տեղում են նաև ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության Կոտայքի մարզի փրկարարական վարչության խումբը, վարչության պետ Գևորգ Ստեփանյանի և Եղվարդի հրշեջ փրկարարական ջոկատից մեկ մարտական հաշվարկ։ Այս պահին պարեկներն ու համայնքային ոստիկանները պարզում են մահացածների և վիրավորի ինքնությունը։ Տեսեք, հին շենքն է սա, որը պիտի դառնար հիվանդանոց։ Սա նախկին պոլիկլինիկան է Նոր Հաճնի։ Օրինակ վերամբարձ կռունկից այն վերևից այդ հատուկ ոնց որ թե ցեմենտ տեղափոխող այդ արկղ են ասում, դա է պոկվել ու ընկել աշխատակիցների վրա։ Ջանիկյանն էլ է, չէ՞, գնաց հիվանդանոց։ Իր հետ գնացիք, դուք եկաք, Ջանիկյանը մնաց այնտեղ, հա։ Իսկ ո՞ր հիվանդանոց էին տարել։ Գրիգոր Լուսավորիչ։ Դեպքի մասին տեղեկությունը փոխանցվել է Հայաստանի քննչական կոմիտեի, Կոտայքի մարզային քննչական վարչություն։ Իմ տեղեկություններով արդեն ժամանել է քննչական խումբը, վարչության պետ Հովհաննես Չալաբյանի, վարչության պետի տեղակալ Աշոտ Մելքումյանի, Նաիրի քննչական, մի վայրկյան ախպեր, Նաիրի քննչական բաժնի պետ Յուրա Պապյանի և օրվա պատասխանատու հերթապահ քննիչի գլխավորությամբ։ Ահա, շենքը կառուցվում է, այնա ժամանել են արդեն ներքին գործերի նախարարության ոստիկանության, քրեական ոստիկանության գլխավոր վարչության, Կոտայքի քրեական վարչության ծառայողները։ Հարազատ, մի վայրկյան էս կողմ, մի վայրկյան էս կողմ։ Այս շենքը այստեղ պիտի կառուցվեր, պատվիրատուն Հայաստանի կառավարությունն է, քաղաքաշինության կոմիտեն։ Պիտի տեսեք, սիրուն մի քանի հարկանի, երկու հարկանի սիրուն պոլիկլինիկա է լինելու։ Շատերը ասում են հիվանդանոց, բայց մակետով տված է, որ լինելու է պոլիկլինիկա։